Hey. Ողջույն։ Դոկտոր Զրում YouTube-յան հալիկում կրկին ես եմ, բժկուհի Գոհարը իմ հայտնական Stomptails հաղորդման շրջանակներում։ Կամ ինչպես սիրում են ասել, ձեր բալիկների աստամի թերին։ Այսօր կխոսենք կարեսի նյաբարտությունների եւ ախտանշանների մասին։ Եղել է, չէ՞, որ ձեր բալիկի ատամիկը հանկարծակի սկսեց ցավել։ Հետո երևան ընկնում է խաղով, մորանում է ցավի մասին, դուք էլ իհարկե հետազոտում եք ատամնաբույժի մոտ այից։ Բայց ոչ։ Սա հազանդ է, որpիսի դուք դիմեք ատամնաբուժարան, որpիսի ստոմատոլոգը կարողանա օգնել ձեր բալիկին եւ ատամնացավը այլ ավելի չբարթացնի։ Քանի որ դուք ունեք ոչ թե ողակի կարես, այլ արդեն կարեսի բարթացում։ Ձեզ ցույց տամ մի կարևոր գաղտնիք։ Կարեսի սկզնական փուլը կարող է ընթանալ լերիվ անցավ Իսկ եթե արդեն ունեք ծավալ, ապա այլ խոսում եք այレシ բարթացած փլերի մասին։ Իսկ հիմա ես կբացատրեմ թե ինչպես է ընդանում այレシ զարգացման փլերը։ Նախ ոչ միಷ್ಟե, երբ նոր սկսվող այレシ ունենում է գունային փոփոխություն, նկատվում են խորաչ մուգdarkնագույն, ծավ և կամ շականակագույն գույների։ Այս բaragay-ը առաջանում է այն նկատ, կայես, որը ախտահարում է էմալային շերտը։ Հաջորդ փուլը դամակերեսային այレシ փունն է, որը ինքըս ընդանում է հաջող անցավ սիմպտոմատիկա չեն դիտարկում կարող է լինել գունային փոփոխություններ էմալային շերտում սակայն նրանք եւս ոչ, ոչ վար առտահետված են դեղին դարشناգույն կամ նույնիսկ սպիտակ եւ ահա հասանք միջին կարەسի փุลին այս փุลում ախտահարված է ոչ միայն էմալային շերտը այլ նաեւ դենտինային շերտը եւ վար առտահետված է լինում Կարես խորոչի գույնը, շականակագույն, դարشناգույն, ընդཐում սև։ Սակայն երբ վերացնում են գրգռի չկան պատճառը, վերանում է նաև ցավը։ Այս պարագայում հաճախ խորթ է դրվում ուղակի լավանալ ատամները։ Եվ իհարկե, ես անից շատ էլ մտածում եմ, որ այս փուլը եւս կարելի է հաղթահարել եւ մի քիչ էլ ավելի խորացնենք կարեսը։ Իսկ հաջորդ փուլը արդեն դիշերային անտանելի ցավերի փուլն է։ Եվ եթե արդեն հասել եք գիշերային սաստիկ ցավերի փուլին, ապա հասել եք ատամի ներքի բորբոքուման փուլին, կամ ինչպես ասում ենք մենք, պուլպիտի փուլ։ Եվ իհարկե, կգտնվեն շատերը, ովքեր ցավազրկողների միջոցով կերկարացնեն այս պրոցեսը եւ ստամանտոլոգի մոտ այդը եւս կհետաձգի։ Իսկ ցավազրկողների մասին մենք արդեն ունեցել ենք հաղորդում, որը դուք կարող եք դիտել նշված հղումով։ Ահտարված աճըը կարող է այնքան խորանալ, որ դուք կարող եք նկատել տարախային կույտ ցավացող աճամի տարածքում։ Այս փուլը ուղեկցվում է ժամանակ առ ժամանակ նվացող ցավերով, տհաճ օտի արկայությամբ, սնունդը հաճախ հավաքվում է աճամի խորոցում և տհաճություն է պատճառում երեխային, լինում են նաև գծելիս ցավեր։ Եվ հաշվի առնելով երեխայի իմունիտետի առանձնահատկությունները, ասեմ, որ երեխան կարող է աճանալ այտուցված դեմքով տարախային մեծ բորբոքային պրոցեսով, ըստուք ոչ միայն հիմնական աղտամի ախտահարում։ Իսկ ամենացավալին այն է որ ախտահարված կատնատամը բորբոքային процеսով կարող է վնասել հիմնական ատամին, որը գտնվում է անմիջապես արմատների տակ։ Այն վնասվում է հաճախ էմալային գුණափոխություններով։ Իսկ լինում են դեպքեր, երբ սաղմը, այսինքն դեր դուրս չեկած եւ չձևավորված հիմնական ատամը կարող է մահանալ։ Այս ամենս հաշակելու համար ես ձեր խորհուրդ կտամ որ ինքներդ լվանակ երեխայի ատամները, որը որտե՞ղ նկատեք սկսվող կարես խորոչները։ Եվ խուսափեք հوادթeventներից։ Եվ ուրشادիր եղեք երեխայի գանկատներին, որովհետև հաճախ ատամի ցավը ականջից հավով է տարբերվում, ատամի ցավը ականջի ականջին է, ատամի մի խոսքով ականջի հետ է միացեք։ Այսօր այսքան ատամնաճավերի եւ գանկատների մասի, հետեւեք Stone Tales հաղորդմանը, հետեւեք Doctor Room YouTube-յանը Ալեքին եւ հաջողությոց եք։